Աշխարհահռչակ շանսոնյե Շարլ Ազնավուրի 95-ամյակի արթիվ Փարիզում հուշատախտակ է տեղադրվել նվիրված մեծանուն ֆրանսահային։ Ինչպես տեղեկացնում է Ազնավուր հիմնադրամի Facebook-յան էջում տեղադրված հաղորդագրությունը, հուշատախտակը բացվել է Փարիզի 6-րդ շրջանի Monsieur Le Prince հասցեում, որտեղ բնակվել է Ազնավուրյանների ընտանիքը Ֆրանսիա տեղափոխվելուց հետո, և որտեղ անցել է Ազնավուրի մանկությունը։ Հուշատախտակի բացման արարողությանը ներկա են եղել Փարիզի քաղաքապետ Ան Իդալգոն, Ազնավուրի որդին, հիմնադրամի համահիմնադիր Նիկոլա Ազնավուրը և նրա կինը Քրիստինա Ազնավուրը, որը հիմնադրամի գործադիր տնօրենն է։ Մայիսի 24-ին Հայաստանի կինեմատոգրաֆիստների միությունում փոխհմբռնման հուշագիր է ստորագրվել Երևանի Ոսկե Ծիրան միջազգային կինոփառատոնի և Մոնոպոլիի Սուդեստի բալի միջև։ Կողմերը մտադիր են կանոնավոր մշակութային համագործակցություն և փոխանակում սկսել։ Հուշագիրը ստորագրել են Երևանի Ոսկե Ծիրան միջազգային կինոփառատոնի հիմնադիր նախագահ Հարություն Խաչատրյանը և Սուդեստի Վալի գեղարվեստական ղեկավար Միկելե Սուման։ Այդ կապակցությամբ Հայաստանում անցկացվել է Սուդեստի Վալի իտալական ֆիլմերի փառատոն։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետությունում Իտալիայի դեսպան Վինչենցո դել Մոնակոյի շնորհիվ այն արդեն երկրորդ անգամ է հյուրընկալվում Հայաստանում։ Մայիսի 26-ից հունիսի 2-ը Հայաստանում կիրականացվի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական մշակութային ժառանգության պաշտպանության մասին կոնվենցիայի կիրարկման կարիքների գնահատում ծրագիրը։ Ծրագրի նպատակն է ուսումնասիրել Հայաստանում կոնվենցիայի կիրարկման ուղղությամբ տարվող աշխատանքները և գնահատել Հայաստանում ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանության արդիվիճակը, սահմանել ոլորտի խնդիրներին ու զարգացմանը ուղղված առաջնահերթությունները։ Բուլղարիայում Հայաստանի դեսպանության աջակցությամբ և հովանավորությամբ մայիսի 22-ին Սոֆիայի ազգային գրադարանում տեղի է ունեցել միջնադարի հայ մեծագույն գրող և փիլիսոփա Գրիգոր Նարեկացու Մատյան ողբերգության պոեմի ռուսերեն թարգմանության շնորհանդեսը։ Արմենպրեսի փոխանցումով միջոցառման սկզբում նոր հրատարակված գրքերը որպես աղոթամատյան օրհնվել են, որից հետո միջոցառման կազմակերպիչ Սոնա Մինասյանը շնորհանդեսի բազմաթիվ մասնակիցներին ներկայացրել է Նարեկացուն և նրա գրական ժառանգությունը, ինչպես նաև գլուխգործոցը Մատյան ողբերգության պոեմը։